Բարի լույս են ասում բոլոր այն հեռուստադիտողներին, ովքեր միացել են Ֆորտունա մարզայինի եթերում, ինչպես տեսնում եք, բաց սենյակն է եւ այսօր ձեզ համար մեծ սիրով աշխատելու են Էդգարը եւ Արփինեն։ Բարի լույս մեզ շատ սիրելի հեռուստադիտողներ, շատ հաճելի օր է սկսել ձեզ հետ։ Այսօր խոսել ենք ինքնագնահատականից եւ սա շատ լուրջ խնդիր է, հատկապես կարծում եմ մեր հասարակության մեջ, որովհետեւ մեր մշակույթում մի քիչ այդ կոմպլեքսավորող շատ խնդիրներ կան կյանքում եւ հատկապես մարդու ինքնագնահատականը ցածրային դեպքում երբ նա ունի ռեալ շատ ավելի մեծ հնարավորություններ, քան նա կարծում է եւ հատկապես շատ մեծ ազդեցություն է թողնում վաճ շրջապատը ինքնագնահատական ունելու հարցում եւ սա կարծում եմ հատկապես պատանի տարիքում եւ մանուկների շրջանում շատ բարդ խնդիր է եւ պետք է իսկապես սրա հարցում լուրջ սոցիոլոգներ աշխատեն, որպեսզի բարձրացվի երեխան ինքնագնահատականը։ Բնական է, որ լինում են այնպիսի դեպքեր, երբ ինքնագնահատականը ճիշտ է լինում, ճիշտ տեղում է լինում, սակայն դա ավելի շատ երևի թե անցումային տարիքից հետո երիտասարդների մոտ է լինում, իսկ մեծահասակների մոտ այդ ինքնագնահատականի անկումը տարբեր իրավիճակների հետ է կապված, հենց մեկը աշնանային դեպրեսիան նույնպես կարող է ինքնագնահատականի վրա ազդել, ինչպես բոլորս գիտենք, եւ դրա համար պետք է կան տարբերակներ, երբ կարող ենք ինքներս մենք աշխատել մեզ վրա։ Միջայլոց ասեմ, որ ինքնագնահատականը հաճախ նաև ցածր լինել պատճառով աստղային հիվանդություն կա, չէ՞, հատկապես արտակետերի մոտ, եւ դա կարծում եմ ինքնագնահատականի պակասից է։ Ինչու՞, երբ որ մարդը ինքն իր նարությունը չգիտի, մարդը խաղախանգիստ է, վիճակը չգիտի ինքը ով է, հորինում է։ Այո, մի փոքր արդեն գալիս է գնահատական, նա այն պակասը, որ եղել այդ վակումը ինքնագնահատականի, անկապես մյուս ծայրահեղությանն է արդեն տալու։ Ինչևից է, վայելեն գեղեցիկ երաժշտությունը եւ վերադառնանք խոսելու այս շատ դարձիր թեմայից։ Սիրելի հեռուստադիտողներ, վերադարձել ենք տաղավար եւ ասում ենք բարի լույս եւ բարի առավոտ բոլոր նրանց, ովքեր հենց նոր միացան Ֆորտունա մարզայինին։ Եվ այսպես, ինչպես խոստացել ենք, այժմ ձեզ ենք ներկայացնելու տա խորհուրդներ, որոնց որ հետեւելով կբարձրացնեք ձեր ինքնագնահատականը։ Եվ այսպես մեր հոգեբանները առաջին հորիզոնականում նշում են՝ դադարեք ինքներդ ձեզ համեմատել ուրիշների հետ։ Բնական է, որ մեր կյանքում կլինեն, չէ՞, այնպիսի մարդիկ, որոնք որ մեզնից ինչ-որ բաներով առավել կլինեն եւ այնպիսիներն էլ կլինեն, որոնք որ ցածր կլինեն։ Դրա համար մեր հոգեբանները խորհուրդ են տալիս, որպեսզի ոչ մի դեպքում չհամեմատվենք ուրիշների հետ։ Եվ այն մարդը, ում հետ որ պետք է մենք համեմատվենք, դա պետք է լինենք միայն մենք անցյալում եւ ներկայում։ Եվ երկրորդ խորհուրդը, կարծում եմ, պակաս կարևոր չէ, մի քննադատեք շարունակաբար ձեզ։ Դուք չեք կարող բարձրացնել ձեր ինքնագնահատականը, երբ դուք շարունակաբար ասում եք, ես վատն եմ, ախր ես սուտ հաճախ կենթանական հանձներ եք տալիս, եւ պետք է պարզապես խուսափենք մեզ քննադատելուց։ Դա կլինի մեր արտաքինի հետ կապված, դա կլինի ֆինանսական, ընտանեկան կարգավիճակի, իրականում շատ ավելի վատը կարող է գնալ, երբ դուք շարունակաբար ձեր կյանքի վրա, այսպես ասած, սերմանում եք վատ հրճակումներ, եւ այս դեպքում մենք խուսափում ենք մեզ անդադար այսպես ինքնախարազանելու։ Ի վերջո, երբ որ մենք ինքներս մեզ այնպեսի, չգիտեմ, բարեր կամ հաջողություններ անենք, մենք ավելի շատ կշրջապատվենք դրական աուրայով եւ մեր օրը բնական է, որ ավելի հետաքրքիր կլինի։ Եվ այսպես, հարգելի հեռուստադիտողներ, երրորդ հորիզոնականում, երբ որ ձեզ ինչ որ հաջողություններ են անում, կարող եք ուղղակի ասել շնորհակալություն, ոչ թե շատ կան, չէ՞, դեպքեր, որ ասում ենք չարժե, դե եւ այլն եւ այլն, ու սկսում ենք ինչ որ, չգիտեմ, թեման փոխել։ Ոչ, սիրելի հեռուստադիտողներ, ովքեր ձեզ հաջողություններ են անում, պետք է ուղղակի ասեք շնորհակալություն, եւ այդպես դուք կզգաք, որ դուք արժանի եք հենց այդ կոմպլիմենտին, եւ դուք ներքուստ կհավատաք այդ ամենին, եւ ձեր ինքնագնահատականը կբարձրանա։ Անշուշտ, այս դեպքում հաջորդ խորհրդի դեպքում արդեն դուք ինքներդ եք ձեզ կոմպլիմենտանում, աֆիրմացիաներ եք օգտագործում, հաստատում եք այսպես ասած, եւ կարող եք օրինակ զարթնել առավոտյան եւ ասել, ո ինչ հրաշալի տեսք ունես, ինչ գեղեցիկ ես, ինչ լավ ես։ Այո, սա իրականում գուցե մի քիչ զավեշտ է պարունակում, բայց իրականում շատ ազդեցություն լուրջ կարող է ունենալ ձեր ինքնագնահատականը բարձրացնելու դեպքում, եւ կարող եք ձեզ կոմպլիմենտներ անել եւ ասել՝ դու հաջողակ ես, ամեն ինչ քեզ մոտ կստացվի, սա տեղաբարանել եւ իսկապես սա դրական էմոցիաներ կարող է բերել։ Ես համամիտ եմ դրա հետ, իսկապես ճիշտ է։ Եվ այսպես, իրելի հեռուստադիտողներ, 5-րդ հորիզոնականում ինքնագնահատականը բարձրացնելու համար ավելի շատ փորձեք դիտել հետաքրքիր պոզիտիվ հաղորդումներ, այլ ոչ թե նեգատիվը պարունակող հաղորդումներ, քանի որ այն ինֆորմացիան, որը որ մենք ստանում ենք, անկախ մեր կամքից, ենթագիտակցորեն ազդում է հենց մեր ինքնագնահատականի վրա։ Այսինքն, փորձում ենք ամեն պարագայում շփվել եւ լավ մարդկանց հետ, եւ դիտել հետաքրքիր ու պոզիտիվ հաղորդումներ ու ֆիլմեր։ Այո, եւ հաջորդ խորհուրդը, այս բաժնի վերջին խորհուրդը, իհարկե նաեւ վեց խորհուրդներ եք շարունակում են, բայց այս բաժնի վերջին խորհուրդը սա է, շփվեք հաստատված եւ պոզիտիվ դրական մարդկանց հետ եւ
այն մարդկանց հետ, ովքեր պատասխան սատարելու ձեզ եւ ոչ թե խարազանելու ձեզ, այն մարդիկ, ովքեր ձեզ անդադար կշտամբում են, դրանք հնարատականը գցում են, այս դեպքում խուսափեք այս մարդկանց հետ շփվելուց եւ փորձեք, ինչպես ասացի, շփվել դրական լավ մարդկանց։ Եվ ի վերջո բոլորս էլ ունենք, չէ՞, այդպիսի մարդկանց կարիք, որ մեզ դրթեն դեպի լավ ասեն, որ դու կարող ես, եւ այդպես մենք իսկապես կսկսանք, որ կարող ենք։ Եվ այսպես, իրելի հեռուստադիտողներ, այժմ դիտում ենք գեղեցիկ վարսահարդարական տեսանյութ, այնուհետև վերադառնում տաղավար։ Վերադարձել ենք տաղավար մեր շատ սիրելի հեռուստադիտողներ եւ կրկին ասում ենք բարի լույս։ Եթերում ինչպես տեսնում եք բաց սենյակն է եւ շարունակում ենք մեր խորհուրդների ցանկը։ Եվ այսպես հաջորդ հորիզոնականում մեր հոգեբանները խորհուրդ են տալիս, որպեսզի կասմենք ցուցակ մեր նվաճումների վերաբերյալ։ Պարտադիր չէ, որ այդ ցուցակը լինի ինչ-որ շատ կարևոր իրադարձություններ։ Շատ փոքրիկ իրադարձություններն անգամ կարող են ներառել այդ ցուցակի մեջ, օրինակ մենք գնացել ենք մարզադահլիճ կամ դասարանում մենք ընտրվել ենք ավակ։ Այնպիսի նվաճումներ, որոնք թեկուզ եւ փոքրիկ են, սակայն ինչ-որ նշանակություն են ունեցել մեր կյանքում։ Այնուհետեւ փակում ենք մեր աչքերը եւ այդ ցուցակը մտովի կարդում, պատկերացնում եւ հիշում մեր զգացողությունները։ Այդպես մեր հոգեբաններն ասում են, որ ինքնագնահատականը բարձրանում է։ Հաջորդ խորհուրդը իհարկե սրան նման է, բայց հաջորդ խորհրդում մենք կազմում ենք ցուցակ մեր օրնելու մասին, մեր դրական հատկությունների, հականիչների մասին, ենթադրենք արդար, համեստ, անշահախնդիր, եթե ունենք այսպիսի հատկություններ, կազմում ենք այդ ցանկը, մոտավոր փորձեք գրել մի 20 հատկություն ձեզնից եւ ժամանակ առ ժամանակ նայեք այս ցանկը, սա իսկապես կօգնի ձեզ բարձրացնել ձեր ինքնագնահատականը, քանի անդադ կենտրոնանալ ձեր վատ կողմերի վրա։ Ես չեմ մոռանում այն հետարքիր օրինակը, երբ որ ամերիկյան թենիսի խումբը գնում է Չինաստան եւ չինացիները միշտ հաղթում են եւ ամերիկացի մարզիչը հետարքում ասում է, ո՞ն է ձեր հաղթանակի գաղտնիք, ասում է՝ դուք չինացին պատասխանում ասում է՝ դուք ամերիկացիները դեմ այսպիսի հատկությունն եք, երբ որ դուք չեք կարողանում ինչ-որ ընդհանրենք ձեր ձախ ձեռքը թույլ է, դուք անընդհատ ամբողջ ուժը դնում եք ձախի վրա եւ փորձում եք ձախը լավացնել։ Մեզ մոտ այսպես է, աչ լավ է, մեր ամբողջ ուժը դնում ենք աչի վրա եւ աչը շատ ավելի կարողանում ենք լավ օգտագործել։ Դրա համար այս դեպքում կենտրոնանում ենք մեր լավ հատկանիշների վրա եւ չենք կենտրոնանում վատի վրա։ Ուղղակի այդտեղ գիտեք վատը որն է, որ պետք է այդ դեպքում նույնպես բալանսը պահպանենք, քանի որ եթե շատ կենտրոնանանք լավի վրա, այո, այդ դեպքում էլ ինքնագնահատականը շատ կբարձրանա եւ Եվ այսպես իրելի հեռուստադիտողներ, հաջորդ հորիզոնականում հոգեբանները խորհուրդ են տալիս, որպեսզի լավ արարքներ կատարենք մեր շրջապատի, մեր սիրելի մարդկանց համար, քանի որ այդպես մենք մեզ ավելի գնահատված ենք զգում, երբ որ լավ արարք ենք կատարում, ու բնական է, որ ինքնագնահատականը բարձրանում է այդ դեպքում նույնպես։ Հաջորդ խորհուրդը սա է, զբաղվեք, փորձեք զբաղվել այն աշխատանքով, որը ձեզ դուր է գալիս։ Դուք չեք կարող բարձր ինքնագնահատական ունենալ, երբ որ կատարում եք այն աշխատանքը, որը անդադ դուք տհաճությամբ եք անում, եւ սա իսկապես կարող է ազդել ձեր ինքնագնահատականի վրա։ Եվ այսպես հաջորդը, սիրելի հեռուստադիտողներ, հավատարիմ եղեք ինքներդ ձեր նկատմամբ եւ որոշեք, որ սա ձեր կյանքն է եւ ապրեք այնպես, ինչպես որ ցանկանում եք, այլ ոչ թե շրջապատի կարծիքի համար։ Եվ այդպես դուք կզգաք, որ դուք ինքներդ եք, այսպես ասած, ձեր կյանքի տերը եւ ինքնագնահատականը կբարձրանա, քանի որ դուք ենթագիտակցորեն կհասկանաք, կիմանաք, որ ձեր բոլոր արարքների համար պատասխանատու եք միայն դուք եւ այդպես ավելի հետաքրքիր կյանքով կապրեք։ Վերջին խորհուրդը սա է, գործեք, դուք պետք է անընդհատ գործեք եւ ոչինչ, որ չգիտեք ինչպեսի արդյունք կլինի, այո, երբեմն պետք է հենց սխալվել եւ չի կարող լավ արդյունք լինել առանց սխալվելու։ Մենք նախորդ եթերում էլ հաճախ խոսել ենք այն մասին, որ պետք է իսկապես ռիսկի գործոն ունենալ եւ սա իսկապես կօգնի ընթացքում բարձրացնել ձեր ինքնագնահատականը եւ կարծում եմ 6-րդ խորհրդին փոքրինչ կան նույնիսկ վերադառնամ, 6-րդ խորհրդում սա է, շփվեք դրական մարդկանց հետ եւ այս դեպքում ուզում ասել, որպեսզի դուք, եթե հենց այն մարդն եք, որ ուղղակի ունի ինքնագնահատական բարձր եւ ձեր շրջապատում կան այդպիսի մարդիկ, եկեք մեր ջանքը դնենք եւ եթե մենք կարող ենք իսկապես սատարել մարդկանց, ովքեր վատ ինքնագնահատական ունեն, ցածր ինքնագնահատական ունեն, փորձենք բարձրացնել նրանց ինքնագնահատականը եւ մեր կյանքը շատ ավելի կարծում հաճելի եւ հեշտ դառնա։ Հետաքրքիր կլինի։ Եվ հենց այսօրվանից իրելի հեռուստադիտողներ, փորձում ենք կատարել հենց այս կետերը, ոչ թե ուղղակի լսեցինք եւ անցավ գնաց, այլ սկսում ենք հենց այսօրվանից կատարել, գործում ենք, դիմում ենք ռիսկի եւ հաստատ ամեն ինչ շատ ավելի լավ ու հետաքրքիր է լինելու։ Դիտում ենք հիմա մեր գործընկերուհի Անիին։
Սիրելի հեռուստատեսողներ, եկավ այն հետարքիր պահերից մեկը, երբ մեր գործընկեր Լիանան պետք է ներկայացնի ամենաներից ինչ որ բան, եւ այս անգամ ողջույն Լիանա, ինչ ցենք խոսում։ Ողջույն, ողջույն, կխոսանք մարդու մկաններից։ Մկաններից։ Իսկ եթե ամենաբաժինն է, ապա տեղ կգտնի ամենամկանները։ Ընդհանրապես մարդու օրգանիզմը ընդհանուր առմամբ կա 640-ից 840 մկան։ Իսկ քալքի, սովորական քալքի ժամանակ գործում է մոտ 200 մկան մարդու մոտ։ Իսկ մարդու մկանային հյուսվածքները հիմնականում 15%-ով գերազանցում է ճարպերին, թե հաստությամբ, թե իր ծանրությամբ, եւ եթե համեմատենք մարզված մարդուն եւ ոչ մարզված մարդուն, այսինքն նույն չափերի մարզված եւ ոչ մարզված մարդուն, ապա մարզված մարդը ավելի ծանր կլինի, քան ոչ մարզված գեր մարդը։ Այսինքն մկանները ավելի ծանր են, քան ճարպերը։ Այժմ խոսենք ամենամկանների մասին, նաև ասեմ, որ մեր մարդու մկանները զբաղեցնում են մարմնի ծավալի մոտ 40%-ը։ Մարդու ամենադիմացկուն մկանը համարվում է սիրտը։ Մկանի դիմացկունությունը դրա աշխատունակության պահպանումն է ժամանակի ընթացքում, եւ բժիշկների հաշվարկով միջին հզորության սրտի դիմացկունությունը կարող է 100 տարվա համար բավարար լինել, եւ նաեւ ասենք, որ ամեն օր մեր սիրտը արտադրում է այնքան էներգիա, որը կբավականացներ, այսպես օրինակի կարգով, 32 կիլոմետր բեռնատար մեքենան տեղափոխելու համար։ Այդպիսի էներգիա է արտադրում մեր սիրտը։ Այժմ ամենակարճ մկանի մասին, ամենակարճ մկանը մարդու մոտ համարվում է ականջի մեջ գտնվող մկանը։ Այո, իսկ ամենափոքր մկանը դա ոսկորները աշխատացնող մկանն է, այն ընդամենը 1.27 մմ երկարություն ունի, այդքան փոքրիկ է։ Ամենաերկար մկանը մարդու ազդրի մկաններն են, իսկ ամենաարագ մկանը ինչ է կարծում, որը կլինի ամենաարագաշարժ մկանը։ Ոտքերի։ Ձեռքեր։ Ոչ, նայիր հարփիների աչքին եւ կհասկանաս։ Եվ այսպես ամենաարագ մկանը համարվում է աչքի թարթող մկանը։ Դա նույնպես մկան է, մկան։ Այո, թարթող մկանները։ Ահա։ Օրվա ընթացքում քանի անգամ է աշխատում այդ մկանը։ Իսկ թե որն է ամենաուժեղ մկանը, սա մի քիչ վիճելի հարց է, ոմանք կարծում են, որ լեզուն է։ Բայց չնշվեց, որ սիրտն է ամենաուժեղ մկանը։ Սիրտը ամենադիմացկուն մկանն է, ամենադիմացկուն մկանն է։ Իսկ ամենաուժեղ մկանը, ոմանց կարծիքով, դա լեզուն է, բայց լեզուն մի քանի մկաններից է կազմված, այդ իսկ պատճառով սա կարծում են սխալ կարծիք, եւ հիմնականում ամենաուժեղ մկանը համարվում են մկաններ, համարվում են ծամուխ մկանները։ Այս մկանի ուժը կարող է հասնել, սեղման ուժը կարող է 100 կիլոգրամի հասնել, այսինքն մարդ կարող է այդքան ուժգնությամբ սեղմել այդ մկանների օգնությամբ, այսինքն 100 կիլոգրամ կարող է ճշման ուժը հասնել մարդու։ Իսկ ամենաարագը վերականգնվում են բիցեպսի մկանները։ Ամենադանդաղ վերականգնվող մկանները դրանք մեջքի մկանները են։ Սա պետք է նկատի ունենալ հատկապես մարզումների ժամանակ, եւ մկանները ընդհանրապես վերականգնվում են ավելի շատ հանգստի վիճակով, այդ իսկ պատճառով մարզումների ծանրաբեռնվածությունը ոչ պակաս կարևոր է, քան հանգիստը, եւ ամբողջովին մկանները վերականգնվում են մարզումներից 48 ժամ անց, այդ իսկ պատճառով հանգիստ է պետ եւ պետք է ամեն օր մարզվել։ Իդեպ ասեմ, որ տարիների ընթացքում մկանները, մարդու մոտ մկանները այրվում են, այրվելու ունակություն ունեն, եւ հիմնականում 40 տարեկանից հետո է սկսում մկանների այրման գործընթացը, եւ մարդ կարող է կորցնել իր հյուսվածքները 2-3%-ը։ Իսկ 60-ից հետո արդեն ավելանում է, 5% կարող է կորցնել մարդը իր մկաններից, այդ իսկ պատճառով հասուն տարիքում մարզվելը ոչ պակաս կարևոր է, քան երիտասարդ տարիքում, այնպես որ մարզվեք հաշվի չառնելով, թե քանի տարեկան եք, որովհետև չկորցնեք ձեր մկանների
ծավալը։ Այո, անշուշտ մարզը շատ կարևոր է, դու նշեցի օրինակ քայլել է, ես նսել է, որ օրինակ գյուղացիական գործերից մեկը հունձ անելը աշխատում է, ասում ինչև ականչ բոլոր մարմնի մասերը աշխատում են, մկանները աշխատում են և սրանից ելնելով նաև ուզում ենք հիշել բոլոր գյուղացիներին, ողջունել ձեզ և մաղթել տոկունություն, թե արդեն ձմեռը հանգստացել ենք հունձքից, բայց թող որ Ձեր մկանները միշտ մարզված լինեն։ Այո, մարզված լինեն և կարողանաք պայքարել։ Այո, և կարևոր շատ քայլել, քայլելը շատ 200 մկաններ է շուրջ աշխատացնում, շատ առողջարար է, ցանկացած հիվանդությունների, ցանկացած դեպքում խորհուրդ են տալիս քայլել, այնպես որ շատ քայլեք, եղեք առողջ։ Շնորհակալություն ենք հայտնում մեր գործընկերուհի Լիաննային գեղեցիկ և հետաքրքիր նյութեր պատրաստելու համար, իսկ այժմ սիրելի հեռուստադիտողներ, գնանք տեսնենք գեղեցիկ տեսահոլովակ երաժշտական, այնուհետև վերադառնանք տաղավար։ Վերադարձել ենք տաղավար մեր շատ սիրելի հեռուստադիտողներ, հյուրասրահի դռները բաց են բոլորի առջև, մեր հյուրն արդեն այստեղ է, մեծ սիրով ներկայացնեմ նրան։ Հովհաննես Աբելյանի անվան պետական դրամատիկական թատրոնի երկարամյա նկարիչ մոդելյոր Մանիկ Նահապետյան։ Ինչպե՞ս եք։ Շատ լավ եմ։ Ինչպե՞ս եք սովորաբար սկսում ձեր օրը, տիկին Մանիկ։ Ընդհանրապես հիմա շատ լավ եմ, առողջապես եմ լավ, բայց դրամատուրգությունը չէ այնքան լավ։ Կլավանա երևի։ Անշուշտ։ Ես հույս ունեմ, որ նորից կլինեմ նույն տեղում, որտեղից ես վերադարձել եմ։ Անշուշտ լավանա, որովհետև ձեր հենց ստեղծած զգեստները երկար տարիներ հենց այդ գունազարդ գեղեցիկ զգեստները տրամադրություն է ստեղծել թե դերասանների, դերասանուհիների մոտ և թե նրանց սիրելի հանդիսատեսի մոտ։ Դա իմ աստծո տված շնորհքն է եղել իմ վրա։ Ես ինքնույս եմ, ոչ մի տեղ չեմ սովորել, ոչ մեկը ինձ ուղղություն չի ցույց տվել, ես ինքնույս եմ եղել և դա բնածին, բնատուր շնորհքն է, որ աստծու տված շնորհքն է դա, ամեն մարդող ունենա աստծու շնորհքը, որ կարողանա աստծու շնորհքի տակ ապրի, ես աստծու շնորհքի տակ ես ապրում եմ, ես շատ գոհ եմ։ Տիկին Մանիկ, երբ և ինչպես զգացիք, որ հենց այդ շնորհքն է ձեզ տված։ 10 տարի եղել եք դերասանուհի, բայց մի օր սկսեցիք արդեն զբաղվել մոդելավորմամբ։ Ես մի ժամանակ մի տարի հետո դուրս եկա, 10 տարուց հետո ինչ-ինչ պատճառներով դուրս եկա, բայց հետո նորից, որ թատրոնի սերը արտնացավ նորից իմ մեջ, վերադարձա թատրոն, այս անգամ Վահե Շահվերդյանը ինձ դրեց որպես կարող մոդելյոր։ Ասեց, կարող ես զգեստ ներկարել, ասի անպայման կարող եմ, որովհետև ես դեմ մանկապարտեզի ժամանակ երեխա եմ եղել, տիկնիկ եմ կարել, թևերով, ոտքերով և նրա վրա շորեր եմ կարել, հետո որ աշխատեցի կարի ֆաբրիկայում մի քանի տարի, ես էլ եղել եմ աշխատել, կարել եմ բանվորուների համար շորեր, ու այդպես ձերքս վրա է եկել, ու շատ հետո այդպես աստված շնորհքը ինձ վրա է։ Իսկ որ բնագավառներ ավելի հոգեհարազատ ձեզ, զբաղվել դերասանությամբ, դերասանական արվեստով, թե արդեն մոդելյոր նկարիչ լինելը։ Դերասանությունը մի ակնթարթ էր գնաց, բայց որպես մոդելյոր ես շատ հպարտ էի ինձանով, ես կարողանում եմ մարդկանց գոհացնել, ռեժիսորին գոհացնել, տնօրենությանը գոհացնել, իմ դերասանուհիների համար ես կարելով ես բավարարվածություն է եզգում և շատ հպարտ է եզգում ինձ։ Ես գիտեմ, որ արդամ անգամ երեկ քույրերի ձեր կարած զգեսներ արդասահմանում արձագանք է գտել, ինչ է հիշում կոնկրետ արձագանք է։ Հիշում եմ այն, որ երբ որ նրանց լույսային էֆեկտները ավելի լավն են, քան ասենք մեր ոնց, չէ, լույսային էֆեկտների տակ զգեսներ ավելի են ընդգծվում, դրա համար հարցրել են մեր ռեժիսորին, ով է կարել այդ զգեսները, ասել է մենք մեր պատնիխան ունենք, դա Ամստերդամում է եղել, ու դաժը քույրիկս ընտեղա, իրանել են հրավիրել ներկայացմանը, այդպես։ Շնորհակալություն Թատերական գործիչների միությանը, նա ձեզ անցած տարի արժանացրեց արտավազդ մրցանակի, ինչ զգացողություններ բերեց այդ մրցանակը ձեզ մոտ։ Դա շատ մեծ պարտավորվածությունը զգացի իմ մեջ, որ ես էլ կարող է ավելի լավը լինեմ թատրոնի համար, բայց որովհետև հիվանդացա,
այդպես էլ չստացվեց, որ ես կարող այի մինչև 80 տարեկանս էլ աշխատեի թատրոնում։ 11 թվականին ստացա ռուսկե մեդալ, իսկ 13 թվականին ստացա Հանրապետության ազգային ժողովի պատվոգիշ։ Նույնպես, հա։ Լավ։ Իսկ պատմության ընթացքում տիկին Մանիկ, երբ որ դուք նկարիչ մոդելյոր էիք, կա հատուկ մի այնպիսի զգեստ, որը որ իր սրտե հոգեհարազատ էր ձեզ, եւ այդ զգեստը ստեղծելիս դուք ուրիշ զգացողություններ էիք ապրում։ Երբ որ Եվգենի Սաֆրոնովը եկավ թատրոն, եւ մենք Վահե Շայվերդյանը բեմադրում էր դիմակահանդես ներկայացումը, նա էսկիզները ցույց տվեցին, շատ դժվարամարս էսկիզներ էին, ու ես չգիտեի ոնց պետք է կարեի, բայց նորից եմ ասում, Աստծո տված են, ես հաճակնքեցի ու սկսեցի կարելը, ես նրա սև ու սպիտակ նկարներից, ես էսկիզներից, ես կտորի վրա այնպիսի հաճույքով էի կարում, դաժե մի բան էլ ավելացնում էի, հա, շատ լավ զգեստներ եմ կարել դիմակահանդես ներկայացմանը, սկզբի ներկայացումը եղել է ամուսիններ ներկայացումը, որ ամուսիններ ներկայացումից է սկսվել իմ կարելը։ Հետադարձ հայաց գցելով կյանքին, ինչ կոնկրետ դեպք կառանձնացնեք, որ ամեն անգամ գրի չունես։ Ես մի բան այն գիտեմ, որ լիարքայի ժամանակ շատ զգեստներ կային կարելու, նրանք հրավիրել էին դերձակներին, որպեսի նրանք կարեն, ես որ մտա տնօրինության սենյակը, ես զգում էի, որ Վահե Սուրենիչը ուզում է պատնիխաներին ասի, որ ես ինչ ձևի շորն եմ ուզում, ու ես շատ կարելուց հետո, ես շատ հիվանդ էի այդ մոմենտին, այդուցվում էր ոտքերս անթատ նստած վիճակով, ու հետո հետ դա տեսա, որ պատնիխան չի հասկանում, այդ դա իմ մեջ մեծ տպավորություն է գործել, հետ դարավ ասեց, Մանիկ, կարող ես երկու շոր, երեք օր ամնացել, որ ներկայացումը պետք է հանձնեն, կարող ես երկու շոր հասցնես, կարես, ասի Սուրենի ջան, կարող եմ, բայց ինչ աստիճանի եմ ես այդ շորերը կարել, կարեցի պրծա լիարքայից հետո, ամբողջ թատրոնի դերասանների, դերասանուհիների մոտ ինքը բացահայտ գոչում էր, Հանրապետության մեջ, Հանրապետությունում միակ պարտնիխան մնացել է Մանիկ Նահապետյանը, ես դա իմ մեջ այնքան մեծ տպավորություն է գործել, որ ես չեմ կարողա մոռանալ, այդ մեծ տպավորությունը դա է եղել իմ մեջ։ Շնորհակալություն Վահե Սուրենիչ, ինչ գնահատականի համար։ Այո, այո, հենց լիարքա ներկայացման մեջ, եթե չեմ սխալվում, կարևորագույն արձագանք է գտել Արնետների զգեստները, որ հենց ձեր նախաձեռնությամբ է, որտեղ ամբողջը ռեզիններով եմ կարելիս այդ զգեստը, շատ դժվար էր, բայց կարեցի, բայց հաղթահարեցի։ Եվ բոլորը, չգիտես ինչի, լիարքա ներկայացման մեջից այդ զգեստներն են առանձնացնում, որ տիկին Մանիկը դրանք մեծ սիրով է կարել եւ իր նախաձեռնությամբ։ Այո, շնորհակալ եմ Վահե Սուրենիչից, մեր տնօրինությունից, ասեմ ես մի բան, ճիշտ է, ես հիմա չեմ աշխատում, բայց ինձ պահում են որպես երկարատև եւ լավ ճաշակով զգեստներ կարելու համար, ես շատ շնորհակալ եմ իրենցից, Վահե Սուրենիչից, Հովիկ Չախմախչյանից, մեր տնօրինից, նա ասում է, երբ կուզես, այնքան մնա, մենք կլինի, որ շորեր կլինի, չեն հասցնի, կտանք, դու կկարես, ես մեծ սիրով, մեծ հաջողքով կարող եմ կարել։ Շատ են եղել իրավիճակները, երբ որ այդպեսի սուր իրավիճակ է եղել եւ պետք է ներկայացումը փրկել մի օր առաջ հասցնել կարել շորերը։ Ես երբեք ներկայացումը չեմ հետաձգել, ներկայացումից մի երկու օր առաջ էլ դեր ես իմ շորերը վերջացրել հանձնել եմ։ Վերջերս մենք ունեինք մանկական ներկայացում, որի զգեստները, որ իսկապես շատ էին եւ տիկին Մանիկը պետք է հասցներ բոլորը վերջացներ, եւ ճիշտ ժամանակին, անգամ մի օր շուտ տիկին Մանիկը վերջացրեց եւ ներկայացումը սպասեցնել չտվեց։ Այո, Շավերջանին հարցրեք, նա ձեզ կասի, որ Մանիկը երբեք պրավալի չի տվել ներկայացումը, միշտ մի օր առաջ ես ներկայացում հանձնել եմ, դաժե մի քանի օր առաջ։ Եղել է իրավիճակներ, երբ որ որոշակի կոնֆլիկտ է եղել մի դերասանուհու հետ եւ պետք է հենց նրա շորը կարող, եւ ինչ զգացողություններ են եղել։ Դե օրինակ Չարլոկու ներկայացման ժամանակ
ես շատ-շատ, դաժը մի շնչով ես կարել եմ 28 շորշ բալախոն, բալախոնը հեշտ չի կարելը, պետք է ուղղությունը պաշտպանվի հատակի հետ, այդպես ես կարեցի, եղել այնպիսի բան, որ մի դերասանու վրա ես կարել եմ 3-4 անգամ, մի քիչ նա բծախնդիր բնավորությունից ավելի շատ բծախնդիր բնավորություն եմ, ու ես նրա համար կարել եմ այդքանը, 3 շոր կարել եմ իրեն համար, Քազմիկ Ալեքսանյանի համար իրա է։ Ձեր գործի մեջ ինչն է եղել, որ հունից հանել է, և ինչն է եղել, որ հակառակը ուրախացրել է, և ավելի մղել է առաջ մեծ ուրախությամբ գործը շարունակել։ Եղել է պահերը, երբ որ նկարիչ չասենք, էսկիզը տվելա, գույնը չի համապատասխանել ներկայացմանը, լույսերի էֆեկտներին, հասկանում ես, նորից են կարել տվել, դա Վահե Սուրենիչն ա եղել, նորից ա կարել տվել, դա արդեն ինձ հունից հանել ա, չէ որ ես աշխատանք եմ թափել, երկրորդ անգամ էլ պետք է կարեմ, այդպես բաներ ա եղել, որ հունից հանել ա, բայց մեծ սիրով էլի արել եմ։ Իսկ ինչն է, որ հակառակը այդպիսի իրավիճակներից հանել է և մղել է առաջ ուրախությամբ ավելի աշխատանք անելով։ Ես միշտ ուրախությամբ եմ կարել իմ զգեստները, շատ ուրախությամբ։ Ես տանը մտածում էի, ասում էի, ես ինչ շորը, գնամ, եսպես եմպես ձև եմ բանանեմ, ինքս իմ ձևում էի, բլանդում էի, պրիմերկանանում էի, մտովի, հետո գալիս էի, արդեն նույնը լինում էր։ Տիկին Մանիկ, եթե ճակատագրական այդ անցումը չլիներ դերասանական արվեստից դեպի նկարիչ մոդելավորող, արդյոք դուք կցանկանայիք հենց դերասանական արվեստ այդ ուղով շարունակել ձեր կյանքը։ Կձգտեի ես այդ բանին, բայց չեղ, ավելի չստացվեց։ Ձերը դեպի մոդելավորումը ավելի ինձ ավելի ուշ տվեց կյանքին։ Ներկայացնեն ինչ խորհուրդ տաք ներկայացուցիչներին։ Ես կուզենամ, որ ներկայացուցիչները լինեն ուրախ, լինեն բանիմաց, ներկայացման նկատմամբ սիրով լցված, ես դա եմ ցանկանում միայն, առողջ լինեն, երկարատև կյանք ունենան, ուրիշ ոչ մի բան չեմ ցանկանա, ոնց որ ես եղա, ոչ մեկին չեմ ցանկանա, ոչ մեկի։ Եթերը ձերն է, կարող եք դիմել մեր հեռուստադիտողներին։ Ես ցանկանում եմ նրանց քաջառողջություն, երջանկություն, թող խաղաղությամբ պսակվի մեր աշխարը, ոչ մի պատերազմ չլինի մեր Հայաստանում, ցանկանում եմ ամեն մարդ իր իղձով ճանապարհ բացի մինչև ինչքան որ ինքը կցանկանա։ Շնորհակալություն ձեր այս գեղեցիկ երիտասարդ տեսքով մեր տաղավարը զարդարելու համար։ Շնորհակալություն, ես էլ ձեզանից եմ շնորհակալ։ Եվ այսպես, սիրելի հեռուստադիտողներ, մեր հյուրասրահը այսքան էր, այժմ դիտում ենք գեղեցիկ երաժշտական տեսահոլովակ, այնուհետև վերադառնում տաղավար։ Վերադարձանք տաղավար, հարգելի հեռուստադիտողներ, և այժմ ձեզ ենք ներկայացնելու 9 հետաքրքիր և կարևորագույն փաստեր մեր ուղեղի մասին։ Շատ հետաքրքիր փաստեր են, հետևեք դրանց, գուցե ինչ-որ չափով հետաքրքրի նաև ձեզ և օգտակար լինի։ Եվ այսպես առաջին կետը. Մեր սիրելի երգը այն էմոցիոնալ առումով կապում է մեր անցյալի հետ, այսինքն, երբ որ մենք լսում ենք մի երաժշտություն, անկախ մեզնից, մենք մեր կյանքից ինչ-որ հատվածներ ենք հիշում, և ամեն անգամ, երբ որ լսում ենք այդ երգը, մեզ թվում է, որ այդ իրադարձությունը կրկին առաջ է եկել, և այդպես մենք այդ երաժշտությունը շատ ավելի ենք սիրում և կապվում ենք նրա հետ։ Ուղիղի աշխատանքի համար նաև շատ օգտակար է շոկոլադը, որը մեզ մատուցեց Տիկին Մանիկը, շնորհակալություն, դա նույնպես ազդում է տրամադրության վրա, և գիտնականները ապացուցել են, որ ուրիշի վրա ծածած փողերը երջանկություն է բերում, այո, առողջ դատողությամբ առաջին մտածում ես, որ պետք է այդ փողերը քեզ վրա ծածես, որ ավելի երջանիկ լինես, ավելի լավ, նոր բաներ ունենաս, բայց փաստորեն, կենսաբանորեն ավելի ճիշտ է դուրս գալիս, երբ որ այդ փողերը ծածում ես ուրիշների վրա, որ լավություն ես անում, դու քեզ լավ ես ավելի երջանիկ ես զգում։ Երրորդ հորիզոնականում, սիրելի հեռուստադիտողներ, դա այն է, որ երաժշտությունը կարող է ազդել մեր որոշումների վրա, գիտականորեն ապացուցված է, որ եթե մեքենա վարելիս լսում են ռոք կամ ծանր երաժշտություն, անկախ
իրենց կամքից վարորդները սկսում են ավելի արագ վարել։ Էդգար, ճիշտ է արդյոք այդ փաստը։ Այո, ասեմ, որ կապ ունի, կապ ունի, իսկապես կապ ունի։ Ռիթմը ավելի արագանում է եւ տրամադրության վրա դասում է։ Աստում է, ահա։ Տեսեք, Էդգարը հաստատեց այդ փաստը։ Իսկ երբ որ մենք լսում ենք ավելի ուրախ երաժշտություն, մենք ինստինկտիան դառնում ենք ուրախ, մեր տրամադրությունը բարձրանում է։ Տխուր երաժշտություն լսելիս ընթակարակը։ Մի խոսքով, սիրելի հեռուստադիտողներ, երաժշտություն ընտրելու հարցում զգուշ եղեք։ Այո, երաժշտության դերը անուրանալի է մեր կյանքում։ Մեզնից շատերը անընդհատ բացասաբար են մտածում եւ պատկերացրեք, երկիր մոլորակի բնակչության մոտ կեսը տարապում է քրոնիկ դեպրեսիայով եւ սա լուրջ խնդիր է եւ պետք է իսկապես մեր ուղղից այն բոլոր բացասական մտքերը, որ անընդհատ գալիս են, կպչում են մեզ, պետք է ազատվել դրանից։ Եվ մասնագետներն ասում են, որ եթե 20-րդ դարի հոգեբուժությունը չփոխի իր մեթոդիկան, շատերս գուցե կհայտնվենք այնտեղ։ Եվ ի վերջո պետք է մեզ շրջապատել դրական աուրայով, եւ եթե դրական աուրան լինի մեր շրջապատում, մենք ինքներս կսկսենք ավելի պոզիտիվ մտածել եւ մի խոսքով ուրախ կլինենք։ Եվ այսպես, իրոք, հեռուստադիտողներ, 5-րդ հորիզոնականում դա այն է, որ որոշ հոգեկրոնական պրակտիկաներ իրոք նվազեցնում են սթրեսը մարդկանց մոտ եւ ապացուցված է, որ մարդիկ, ովքեր շատ են աղոթում, դեպրեսիոն վիճակների մեջ չեն ընկնում կամ շատ հեշտ են դուրս գալիս այդ վիճակից, ինչ որ դա կապված է մեր հոգեվոր աշխարհի հետ եւ փաստորեն դա օգնում է ավելի դրական աուրայով լցված լինել։ Դա հաստատ, որովհետեւ մարդը ստեղծված է ոչ միայն մարմին շունչ, այլ նաեւ հոգի։ Եվ աստված մարդուն այնպես է ստեղծել, որ պետք է անպայման այդ կապը պահպանես, որպեսզի այդ երջանկությունը, եթե աստված քո կյանքի այն հատվածում չի զբաղեցնում, որ ինքը ստեղծել է այնտեղ լինելու համար, հաստատ ոչ մի տեսակ է լինում ինչ-որ։ Այո, հաստատ ոչ մի մեթոդներ քեզ չեն կարող երջանկություն բերել, դա հաստատ։ Ստրեսը վարակի չէ, եթե դուք անթաչ շփվեք դեպրեսիվ մարդկանց հետ, հաստատ իմացեք, որ այդ նույն դեպրեսիան կփոխանցվի ձեզ եւ ուղղակի դրան չեք կարող ազատվել, դրա համար պետք է շփվել որոշակի պոզիտիվ մարդկանց հետ, իմիջալուց սամասին էլ որոշակի անդրադարձ կատարեցինք Եվ այսպես, իրոք, հեռուստադիտողներ, մեր հոգեբանները նշում են եւ ապացուցված են համարում այն փաստը, որ մեր ուղեղը անցյալի իրադարձությունները չի հիշում, այլ վերարտադրում է։ Այսինքն, երբ որ մեր կյանքում տեղի են ունեցել ինչ-ինչ իրադարձություններ, մի քանի որոշ ժամանակ անց, մենք դրանք անկախ մեզնից սկսում ենք հորինել եւ չենք հիշում կոնկրետ իրադարձությունը, այլ հորինում ենք։ Այնպես որ փորձենք ուրախ լինել այս տարբերակի հետ եւ կսկսենք հաստատ, արդյոք մեզ մոտել է այդպես, թե ոչ։ Ձեր որոշումները ավելի ռացիոնալ կլինեն, եթե դրանց մասին մտածեք օտար լեզով, այսպիսի եզրահանգման են եկել Չիկագոյի համալսարանի գիտնականները եւ ասում են, թե ինչ որ բանի մասին մտածում եք օտար լեզով, փորձում եք մտածել օտար լեզով, այստեղ ավելի շատ զգացմունքներ կան եւ ոչ թե հակառակը, ավելի շատ տրամաբանություն կա եւ այդտեղ զգացմունքները մի քիչ հեռանում են եւ շատ չեք տարապում։ Փորձենք այսօր բանից այդպես մտածել եւ երասել, միգուցե մեր երազանքներն էլ իրականանան։ Եւ այսպես, իրոք, հեռուստադիտողներ, 6-րդ հորիզոնականում խելացի մարդիկ իրենց շատ ժամանակ թերագնահատում են, իսկ ոչ խելացի մարդիկ գերագնահատում։ Սա շատ կարեւոր ու ինձ թվում է ճիշտ փաստ է, քանի որ այն մարդիկ, ովքեր որ իսկապես խելացի են, ինչ-ինչ չափով իրենց այդ տվյալները ցածր են համարում, իսկ ցածր տվյալներ ունեցող մարդիկ, ինչպես կրկին նախորդ մասում Էդգարը նշեց, տարապում են ինչ-որ աստղային հիվանդություններով եւ կարծում են, որ իրենք ավելիին արժեն։ Եվ հատկապես 18-ից 33 տարեկանների հատվածում է այս իրադարձությունը, հոգեվոր իրադարձությունը տեղի ունենում, այնպես որ պետք է փորձենք չթերագնահատել մեզ եւ պահել մեզ այնպես, ինչպես որ կանք։ Եվ եթե արդեն 33 տարեկանը միջև չես բուժվում, դարձտով եթե արդեն անբուժելի է դառնում։ Եվ այսպես, իրոք, հեռուստադիտողներ, այս մասում այսքանն էինք նախապատրաստել, այժմ 6 կադրերն են հումորային, ասեմ իմանաս, Արփինե ջան, ես հիմա պետք է որոշակի թեթև էմոցիաներով համակվենք, որից հետո կվերադառնանք տատիկի դեղատոնսիա։ Վերադարձանք տաղավար մեր շատ սիրելի ֆորտունասեր հեռուստադիտողներ եւ մեզ մոտ մեր բոլորի կողմից սիրված Edge-ն է, տատիկի դեղատոմսն է եւ մեր տատիկը շատ հետաքրքիր բաղադրատոմսեր է այսօր մեզ ուղարկել։ Եվ այսօր մենք խոսելու ենք Summit-ից։ Summit-ի օգտակար հատկություններից։ Այո, Summit-ը, Summit-ից պատրաստված այդ բաղադրությունները պատմությունից հասել եկել են մեզ։ Եվ Summit-ի այդ պատրաստուկները, բաղադրատոմսերը օգտակար են
սրտ խառնուկի հակաբորբոքային հականախիշ հատկություն ունեն ստամոքսահյութի արտազատումը խթանող խորխաբեր, ինչպես նաև անոթների համար են օգտակար։ Իսկ թե այ ինչ բաղադրատոմս է անոթների համար նախատեսված, երևի թե ասի Էդգարը։ Այո, ամենակարևորներից մեկ անոթների մակրոխատկությունն է. մարացեք կամ փոշիացրեք, խառնեք 40 գրամ համեմի սերմ, 30 գրամ կատվախոտի արմատ, 150 գրամ մեղր։ Խառնուրդը լցեք 2 լիտր եռացող ջրի մեջ, 10-15 վայրկյանից անջատեք կրակը, փաթաթեք լաթով, 12 ժամ թրմեք, լցեք ապակե տարային մեջ, պահեք սառնարանում, օգտագործելուց առաջ թափարեք, խմեք 3-ական ճաշի գդալ օրը 3 անգամ ուտելուց 30 րոպե առաջ։ Հաջորդ բաղադրատոմսը մարսողության հետ է կապված եւ մեր տատիկը մեզ խորհուրդ է տալիս։ Խառնում ենք սամիթի տրորած սերմը եւ հալվեի չորացրած տերևի փոշին, երկուսը 1 չափաբաժնով։ 1 թեյի գդալ հումքը 1 ժամ թրմում ենք 200 մլլիլիտր եռացրած ջրում, խմում ենք 1-ական ճաշի գդալ օրը 3 անգամ։ Սակավարունության դեպքում նույնպես շատ օգտակար է սամիթը, 1 ճաշի գդալ սերմը կամ 2 ճաշի գդալ թարմը խոտը լցեք եռացող կաթի մեջ եւ եփեք 10 րոպե, 30 րոպե թրմեք, քամեք, խմեք 50-ական միլիգրամ օրը 3 անգամ, սերմի կաթով եփուկ օգտակար է նաեւ աղիքային խիթերի մետեորիզմի դեպքում։ Ահա, այսքան էր մեր տատիկ այսօրվա համար մեզ բաղադրատոմսեր ուղարկել եւ հավելենք եւս մի բան, որ եթե դուք ունեք ինչ-ինչ խնդիրներ, խորհուրդ ենք տալիս նախորոք բժշկի հետ խոսել, այո, խորհրդակցել, այնուհետև նոր օգտագործել այս բաղադրատոմսերը, քանի որ կարող է ինչ-որ մեկին օգուտ լինել, իսկ ինչ-որ մեկին վնաս։ Սիրելի հեռուստատողներ, շատ հաճախ գուցե ձեր զրուցակիցը հարցրել է, ասել է, ինչ գույն է սիրում, դա ոչ միայն նպատակ է հետապնդում խոսակցությունը ավելի երկարացնելու, ավելի շփման միջոցներ ստեղծելու, այլ նաև գուցե իմանալու ձեր բնավորության տեսակը, այո, հոգեբանները, գիտնականները պնդում են, որ գույները շատ փոխ կապակցված են մեր բնավորության մեր տեսակի հետ։ Եվ ուզում ենք ներկայացնել գույների շարք, թե որ գույնը նախընտրողն է, ինչպիսի բնավորություն ունի։ Խնդրեմ Արփինե ջան, ներկայացու առաջին գույնը։ Այո, առաջին գույնը, սիրելի հեռուստատիտողներ, սպիտակն է, սպիտակը մակրության եւ կատարելության խորհրդանիշն է, ինչպես բոլորս գիտենք, եւ հոգեբանները նշում են, որ այս գույնը ընտրում են հատկապես անկեղծ մարդիկ։ Հաջորդը հակառակ գույնն է, սևը, եւ ամերիկացի հոգեբան Բեռնարդո Տիրադոն պնդում է, որ սև գույնը նախընտրում են այն մարդիկ, ովքեր գաղտնապահ են, շատ դժվար է իմանալ, թե ինչ է կատարվում նրանց հոգու ներսում, հիմնականում նրանք հեռավորություն են պահպանում, այս մարդիկ նաեւ էլեգանտ են եւ լավ ճաշակ ունեն։ Եթե դուք սիրում եք կապույտ գույնը, ապա խնդրեմ, ձեր սիրելի գույնը, եթե կապույտն է, ապա դուք ներդաշնակություն սիրող մարդիկ եք եւ հարաբերություններում հատկապես գնահատում եք ներդաշնակությունը։ Շատ դժվարությամբ եք հարմարվում փոփոխություններին եւ առհասարակ դուք շատ անկեղծ եւ բարի մարդ եք։ Այն մարդիկ, ովքեր նախընտրում են կանաչ գույնը, ասում են, որ այդ մարդիկ շատ շփվող են եւ ազատ են։ Նրանք հարմարվում են փոփոխություններին եւ հազվադեպ են փողային խնդիրներ ունենում։ Նրանք նաեւ առաջնորդում են տրավմաբանությամբ, իսկ սկսած գործերը երբեք կիսատ չեն թողնում։ Հոգեբանները նշում են, որ նարնջագույնը ամենաերջանիկ գույնն է։ Եվ ինչ որ չափով բնական է, որ ճիշտ են մեր հոգեբանները, նարնջագույնն ընտրող մարդիկ ակտիվ կյանքով են սիրում ապրել եւ նրանք իրենց կյանքի էներգիայի աղբյուրը համարում են նարնջագույնը։ Վարդագույն, հաճախ վարդագույն նախընտրում են այն կանայք, ովքեր շատ նուրբ եւ փափուկ, այսպես ասած, հոգի ունեն, նրանք շատ սատարման օգնության կարիք ունեն եւ ասում են, որ հիմնականում նրանք դառնում են լավ մայրեր։ Մանուշակա գույն, եթե արվեստագետ մարդեք, ապա այս գույնը ձերն է։ Այս գույնը նաև խոսում է մարդու նպատակասլացության եւ չհանձնվելու մասին։ Մանուշակա գույնն ընտրող մարդիկ իրենց արչեւ դնում են նպատակ եւ ամեն գնով փորձում են հասնել դրան։ Հաջորդը շագանակագույնն է, ոչ բոլորն են այս գույնը նախընտրում, բայց ասեմ, որ մեր ռեժիսորի նախընտրած գույներից մեկն է եւ սիրելի ռեժիսոր ասում են, որ դուք աշխատասեր եք, համբերատար եք, ունեք նուրբ հոգի եւ հումորի զգացում։ Ահա, հաջորդը կարմիրն է, կարմիր գույնն ընտրում են հատկապես աշկածներ սիրող մարդիկ, հաճախ այս մարդիկ բռնկուն են լինում եւ շուտ են վիրավորվում, սակայն վիրավորվածությունը շատ շուտ է անցնում նրանց մոտ եւ նրանք կրկին շարունակում են իրենց ակտիվ եւ բուռն կյանքը։
Մոխրագույն, եթե դուք սիրում եք մոխրագույնը, ապա հուսալությունն ու պաշտպանություն բարերը հենց ձեզ համար են ասված, չեք սիրում վիճել, ձեզ դուր է գալիս երբեմն մենակ մնալ, եւ դուք դրանից բացարձակապես չեք ձանձրանում։ Դեղին գույնը նախընտրողները պնդում են, հոգեբանները պնդում են, որ այս գույնը նախընտրողները ունեն լավ մտահորիզոն եւ վառ երևակայություն։ Նրանք ամեն ինչ սիրում են, որ իրենց տեղում է լինում, այսինքն կոկիկություն են սիրում դեղին գույնը նախընտրողները, եւ նրանք շատ օրիգինալ են, իսկ հումորի զգացողությունն էլ անպակաս է նրանցից։ Եվ վերջապես, եթե մարդ կա, որ սիրում է բոլոր գույները, նա ասում են, որ փոփոխական մարդ է եւ կարողանում է հարմարվել տվյալ իրավիճակին, կախված իրավիճակից նա կարող է իր ուրույն դրսևորումը ունենալ։ Ահա։ Եվ մեզ բոլորիս ինձ թվում է պետք է, որ բոլոր գույներն էլ սիրեն, քանի որ չենք կարող իմանալ, թե կյանքում ինչ իրավիճակներում կարող են մեզ հանդիպել։ Այո։ Եվ անկախ նրանից ինչ գույներ ենք սիրում, ինչ գույներ են շրջապատում մեզ, եկեք մեր հոգում ավելացնենք վառ երանգները, դա հաճելի կլինի թե մեզ, եւ թե մեր շրջապատող մարդկանց համար հաճելի կլինի շփման եւ հաղորդակցության համար։ Այո։ Այսօրվա համար, հարգելի հեռուստադիտողներ, այսքանն էինք նախապատրաստել։ Միշտ երջանիկ եղեք եւ սիրեք ու սիրված եղեք։ Մնացեք բարյավ։ Մենք ձեզ սիրում ենք հաստատ։